Դեկտեմբերի 30-ին Երևանում տեղի ունեցավ Hyperminia մրցաշարը, որն աչքի ընկավ հայ մարզիկների տպավորիչ ելույթներով և հաղթանակների շարքով։ Մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք խառը մենամարտերի Pro FC վարկածով աշխարհի եռակի չեմպիոն Դավիթ Խաչատրյանին և պրոֆեսիոնալ Հայաստանի չեմպիոն պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Զավեն Գալստյանին։ Բարի օր տղաներ։ Շատերը այսպես պրոտոկոլային ձևով են ամփոփել տարին, ձեզ մոտ տարվա ամփոփումը մի փոքր այլ ձևաչափով է եղել եւ եկեք հենց դեկտեմբերի 30-ից խոսենք, ինչպես անցավ մրցաշարը, ինչ հաղթանակների մասին է խոսքը։ Դեկտեմբերի այս տարի ճիշտ ասած իմ համար յուրահատուկ տարի էր, կյանքիս մեջ sense լավ տրամադրությամբ չեմ դիմավորել տարի, որովհետև դեկտեմբերի 30-ին մենամարտեցի, հաղթեցի, 31-ին էլ արդեն նոր տարին էր, շատ լավ անցավ։ Հաղթանակներից հետո միանգամից նոր տարին եք դիմավորել փաստորեն։ Հա, շատ լավ դիմավորել ենք, լավ տրամադրությամբ։ Աստված առաջ երևի լավ կլիներ այս տարի։ Ինչպես անցավ մրցաշարը, ինչ նորություններ եղան, ինչ առանձնահատկություններ եղան այս մրցաշարի շրջանակներում։ Դու շատ ուժեղ էր։ Մի 13-14 հազար հոգի մենակ դիտորդ կար զալում։ Կանգնելու տեղ դաժե չկար, շատ ուժեղ էր։ Պոդերշկեն, որ երևի 10 ռաունդ կկպնեի չէի հոգնի, այդտենց պոդերշկա կար, ինձ լավ է ինձ զգում այդ պոդերշկից ոնց որ 2 անգամ ավելելներ։ Ծորոբար, այսինքն միշտ այդ ոգեշնչումը գալիս է դիտողներից։ Այս անգամ յուրահատուկ ձևի էր, այս սենց չէր էլ է ճիշտ ասած, շատ ուժեղ էր էսի։ Հայաստանում ես ինչապ երևի ոչ մի սպորտսմեն սպորտի մեջ չի, ես 38 տարեկան եմ, 32 տարի սպորտի մեջ եմ, առանց դադարի, հա։ Եվ արդյունքը իրականում տեսնում ենք պտուղները այդ ամենի, ծանր աշխատանքի։ Ամեն նույն ձև էլ պրոֆեսիոնալ ռինգում եմ, 2005 թվից պրոֆեսիոնալ ռինգում եմ, դաժե 16 տարեկան եմ էլ է, ինձ սարքել ենք 18, որ մասնակցեք։ Որ մասնակցեմ, այդ 2005 թվից կպել եմ։ Նման խալտուրաներ այսպես ասած կարելի է անել, եթե խոսքը սպորտին է վերաբերվում։ Քիչ առաջ խոսում ենք, որ սպորտսմենի համար տոնական էս թողուբոհի մեջ ըստ էության մի մրցումը չավարտած արդեն մյուսին եք անցնում ու նոր տարի։ Ինչ էր ձեզ համար եւ այդ մրցելույթը եւ այս օրերին դեռ երբ հետ տոնական շրջանում ենք պահել ձեզ այսպես пассив այդ ամեն ինչից։ Սովորական օր է էլի նոր տարին։ Մենք ամսի 31-ին պարապել ենք, ամսի 1-ին պարապել ենք, 2-ին պարապել ենք։ Մենք դուք եք այդպես ապրում, մենք երաժիշտներ, այսինքն շոու-բիզի ներկայացուցիչներն են, մենք միևնույն է իրենք աշխատանքի են, միևնույն է գործ են անում։ Ռեալ ձեր ասացի պես հիմա իմն է 31-ին վերջացրել եմ, 30-ին բոյս բրծել է, հիմա էլի փետրվարի 15-ին Հայաստանում այդ խայպը անելու է, էլի պատրաստվում եմ որտեղ էլ կպնեմ։ Հիմա էլ բաց չենք թողում, մենք մի մրցումից հետո ամսի 2-ից պարապմունք տնա սկսել։ Ու всё, էլի այդ 2 օրն եմ հանգստացել, 31 ամսի 1։ Հանուն այդ հաղթանակը զգալու ուրեմն պետք է դա անել երևի։ Հաստատ, եթե դժվարությունների մեջով չանցնես, հաստատ ռինգում մեջ չի լինի, շատ դժվար կլինի։ Եկեք այդ մոտիվացիայի մասին եկեք խոսենք, այդ դիսցիպլինան, մոտիվացիան, որը մեզ հիմա տարբեր մարդիկ են նայում, ովքեր ամանորի այդ աղցաններից եւ բլինչիկներից եւ այդ թոուբոհից հետո անգամ չեն կարողանում մի քանի կիլոգրամ գցել, այսպես մի հատ մոտիվացնող խոսք ասեք, նաեւ այն մարդկանց, ովքեր ուզում են զբաղվել սպորտով կամ մտնել պրոֆեսիոնալ սպորտ, երեխաներ են մեզ դիտում ու պատրաստվում գնալու դպրոց։ Քաշ գցելը մեր համար եսի այդ process-ը, որ երկար ժամանակ է սպանում, դա ավելի դժվար է, քան բոյի ժամանակը քիչ է 10 րոպե, 15 րոպե, 6 րոպե ամենաշատը այդ դժվարությունը հասնում է, բայց քաշ գցելը ամսով պահում ես օրինակ վերջի 5 կիլոն վերջի մի օրում եմ գցում։ Էդի ինչի շնորհիվ է, որ պետք է պրոստը եթե ուզում են քաշ գցել, թող վիզ դնեն, չէ, մի օրում որ ծոմ պայս կընկնի, մի օրում 5 կիլո որ գցես։ Սա պատմեք ինձ ոնց եկավ, ինձ հիմա պետք է նշումները։ Էդի դեսավերջացնեք ասեմ ոսը։ Դավիթ, կխնդրեմ մի փոքր քո մրցելույթին անդրադառնաս, ինչքան ժամանակ էի պարապել մրցակիցներից, որովհետև ըստ էության արժանի մրցակիցներ եք ու արժանի մրցակցություն ու խաղ է այնտեղ լինում, առավել եւս երբ նայում էի կադրերում այլազգի տաջիկ ըմբիշներ, մարզիկներ, ըստ
ըստեյության մեր դրոշով ինքը ներկայացավ ի պատիվ իր զոհված ընկերոջ, որը պատերազմում էր զոհվել։ Այսպես ասած, այդ սոլիդարնես կոչվածը սպորտում մնում է փաստորեն։ Հա, դա իրոք շատ գովելի է։ Հարգանքի նշան այլի ցույց են տալի, որ հարգում են ու սաղ տեղերը իրանք էլ ասում են, որ Հայաստանը իրանց հարազատ քաղաք է։ Դա իրոք սպորտսմենին շատ մեծ Էդի մալադեց էլի պրոստը այդ մարդու, որ Արժանի սպորտային ճիշտը պահում է, էլի հիմա սպորտսմենները շատերը դառել են կապիկներ, իսկականից ավելի շատ խոսում են, ավելի շատ կապիկություն են անում, քան թե կռվում են։ Բոյից առաջ խոսքի, բոյից մի օր առաջ արդեն իրան գիտեն բոյի որ ռաունդում, որ րոպեում ոնց են նոկաուտ անելու, տենց բան հնարավոր չի։ Մեծ խոսում են ու հելնում են, մեկ էլ ընկնում են։ Իսկ մարդը պաստուպը կանա մտենց ինչքան ճիշտ է, չէ՞, որ խոսքի իր ձև հիմա մենք իր մասին որ խոսում ենք, ինքան լավ է իրան պահե, մալադես այդպես մարդկանց, հա, դա իսկական սպորտային հոգեբանություն է, իսկ ոչ թե կապիկություն։ Համագործակցությունը իրար նկատմամբ հարգանքը։ Դավիթ, ինչ է քեզանից պահանջվել այս հաղթանակի համար։ Զավեն։ Ինչ լավ պատրաստվել պրոստը, այն որ ժամանակին քնել եմ, ժամանակին հելել եմ, պարապուկի գնացել եմ, եկել եմ, քնել եմ, հանգստացել եմ, այն որ սա ռեժիմը դիսցիպլինան ամենակարևոր բանն է։ Ես եթե դիսցիպլինա չեղավ, ոչ մի սպորտսմեն չի կարող առաջ այդան։ Ինչքան ուզում է ուժեղ տաղանդավոր լինի դիսցիպլինան, բերումը հասցնում է ամեն ինչի։ Պրոստը մարդիկ մի ամիս պահում են, ասում են ոչ մի բան չլավ, այդ մի ամիսը շատ քիչ է, տարիներով մարդիկ Զավեն դու կրտսեր ավելի կարծեք, թե սպորտ ձեր գործընկերոջ կրտսեր ավելի սերունդն եք ներկայացնում։ Ինչ ունեք իրարից սովորելու։ Ամեն ինչ, թե դիսցիպլինա, թե պարապելը, ամեն ինչ։ Ինչպես է ընտրվում օրինակ այս սպորտը։ Ինչքան 6 տարեկան երեխա ես, դեռ թացը չորից չես տարբերում եւ որոշում ես ես գնում եմ խառը մենամարտեր կամ ես գնում եմ բռնցքամարտիկ դառնամ։ 6 տարեկանից այդ խառը մենամարտերով եմ զբաղվում, չէ։ 6 տա 100-ած սպորտաձև եմ պարապել, բայց միշտ ելել եմ սպորտի մեջ, սաղ կյանքը։ Կամ դրա ընտրությունը, լավ, ինչպես է որ օրինակ ներքուստ ինչ պետք է լինի քո ներսում, որ հասկանաս քոնը սպորտն է։ Դե բավականին դժվարությունների մասին է նաև դա խոսում էր, այդ հաղթահարելու։ Փողոցից կդրվել։ Մարդը խառեկցերն է, էլի է, մարդ պետք է սիրի կամ չսիրի։ Երեխակա սիրում ասում է, «Ձի տարեք երեխակա չի հետ եմ պարապում»։ Ես այդ երկրորդ երեխան եմ միշտ եղել եւ կամ։ Իրականում կապ չունի ինչ սպորտաձևի, հետագայում կզբաղվեն պրոֆեսիոնալ սպորտաձևով թե ոչ, կարևոր է հատկապես կապ չունի աղջկա թե տղայի համար կարծում եմ եւ առողջ լինելու համար եւ ինքնապաշտպանության ինչու՞ չէ երբեմն նաեւ սպորտը մարդ իշքան ոտի վրա է, իշքան կարամա քայլի ինքը իր դիվիժենները սաղանի, ուրեմն պետք է դա սպորտ զալում զբաղվել։ Չէ, լոլով էլի։ Խնդրում եմ։ բնավորություն է, չէ՞ ձևավորում նաև դա կամային հատկություններ։ Հենց դա դիսցիպլինա է։ Եթե ամեն օր իմ պարապմունքն է, պետք է ուրեմն բաց չթողամ։ Ոնց էլ լինի, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ գործեր ունենամ, իմ պարապմունքը գոնե այդ տուն Մոսկվա օրինակ, բայց չեմ հասցրել ոչ մի բան անեմ, մնաց ստիպված արել եմ մնացած գործերը պարապմունքի չեմ գնացել, բան չկա անելու, մեր շենքը 18 հարգա, կողքի բացասն 30 հարգա։ Այդքան է բարձրացել իջել։ Խոսքի 5 անգամ վազելով հելնում եմ, իշտում եմ, էլի մի բան անում եմ։ Ես եմ հարևանների դեմքը։ Պրինցիպիալի, որ դա դիսցիպլինա է։ Ձեզ նայում են այնտեղ։ Խոսքից ինչ է պատահել սովորել է։ Եկեք պատմենք 2026-ի մասին։ Ինչ նորություններ են լինելու, ինչ մենամարտեր են լինելու, որտեղ եք պատրաստվում գնալ։ Մենք գիտենք, որ Թայլանդ եք գնում։ Նախանձում ենք, իհարկե ոչ թե սպորտին, մենք գնալու ենք հանգստի։ Ես հեսա ամսի 15-ին փետրվարի ինձ բոյն առաջարկել, էլի էդի Grand Prix-ա, այսինքն 8 հատ այդ քաշի մեջ լավագույն ուժեղ տղեկի ջոգում են ու այդ 8 հոգին կամաց ժամանակի ընթացքում սկսում են իրար հետ կպնել, կպան կրվողները թռնում են մի ամիս հետո հոսքի 2 ամիս հետո կրվողներով էլի իրար հետ 3 բոյից դառնում է չեմպիոն, պոյեսի տերն է դառնում։ Հիմա ես այդտեղ պետք է մասնակցեմ փետրվարի 15-ին։ Հիմա ամսի 17-ին թռնում եմ Մոսկվա, 19-ին թռնում եմ Թայլանդ, 2 շաբաթ ընկերներիս մոտ ընդ ուժեղ սաստավ կա։ Ընկերները կան։ Միշտ։
ու Հայաստան։ Դավիթ, դու նշեցիր, որ 38 տարեկան ես ու դեռ զբաղվում ես։ Միշտ ինչ-որ պահ է գալիս ամեն դեպքում, որ ասում են պրոֆեսիոնալ սպորտով պետք է արդեն դադարեք զբաղվել։ Գուցե մարզչական արդեն աշխատանք լինի, բայց ռինգում չլինել։ Դա ցավոտ է եւ 38 տարեկանը ամեն դեպքում երկար ժամանակ անցել եք։ Ինչքանով է ձեզ տրվում այդ ամենը։ Ես իմ այդ երևի ինձ չի վերաբերվում, ճիշտ ասած, որովհետև ես միջև հիմա Այստեղ մեր տղաներին է հետաքրքրում, հուշում են ասում, այդ ո՞նց է լինում իրեն։ Ես ստիպված չեմ այդեմ պարապմունքի, ես պարապմունքին որպես գործ չեմ նայում, ես առաջի հերթին սիրում եմ իմ գործը։ Այդ իմ գործն է, ես ոչ աշխատում եմ, ոչ աշխատել եմ կյանքում, բայց իմ գործը էլ է պարապմունքը։ Ու ես շատ սիրելով եմ անում, դա տենց է կյանքում, ամեն մարդ եթե մի բան շատ սիրի ու իր սիրած գործով զբաղվի, հաստատ ամեն ինչը կհասնի։ Ցանկացած բանում սեր է պետք իրականում։ Սիրելով այդ տանջանքները, դա անըստ դժվարությունն է, որ սովորական մարդը այդ նագրոսկեն տենա, իքը վեկալի իր վրա 100% կմեռնի տեղում։ Իր սիրտի եթե այդքան արագ խփի, ոնց որ մենն է խփում պարապմունքի ժամանակ ու դա սովորականը մեր է, ուժեղ պարապմունքների բա։ Դա սովորական մարդուն իֆակտ խփի, իրանց սիրտը սովոր չէ, դա իրենց հեշտ չէ։ Ես դրա համար չեմ մտնում այդ սպորտ։ Կամաց պետք չէ, մեծ սպորտ պետք չի, ֆիթնես կգոնե։ Գոնե լավն է։ Զավեն, դու ինչ ունես անելու այս տարի, ինչպիսի մրցելույթներ են սպասվում, մարզումներից արդեն խոսեցինք, որ մեկին արդեն սկսել եք պարապելը։ Հա, անցած տարին հոկտեմբերի 11-ին էր վերջի բոյը։ Ավելի ճիշտ առաջի բոյս էր պրոֆեսիոնալ, տարվա վերջին բոյը։ Հիմա երկրորդ բոյս մարտին ալնելու, էլի Հայաստանում։ Ում հետ եք մրցելու, ովքեր են մրցակիցները դրսից են գալու թե հայցած։ Ռուսաստանից է, երկրորդ առաջինը Վրաստանից էր, երկրորդը Ռուսաստանից։ Հրաշալի։ Ձեզ հաջողություններ ենք մաղթում, շնորհակալ ենք եւ հաղթանակների համար եւ այսպես տարին գեղեցիկ ամփոփելու համար։ Ձեզ բազում հաղթանակներ, որ մեր դրոշներ տարբեր երկրներում եւ տարբեր կերպ ծածանվի։ Այս մարզչական եւ մարզական վառոր ենք ցանկանում։ Մերսի շատ։ Մենք եւս շնորհակալություն ենք հայտնում մեր հեռուստադիտողներին, դիտենք գովազդ եւ դիմավորենք մեր մյուս հյուրերին։